Ողջ եմ ձեզ շատ, սիրելի հեռուստադիտողներ, Horizon հեռուստաընկերության եթերում MStage Plus հաղորդաշարն է եւ ձեզ հետ ենք այսօր մենք, ես Լիլի Ավակյանը եւ քիչ անց կներկայացնեմ իմ շատ սիրելի հյուրին։ Ոչ միայն իմ շատ սիրելի, ես կարող եմ նաեւ առանց վարանելու մեկ վարկյան ասել, որ համոզված եմ բոլորդ նրան շատ սիրում եք, շատ լավ ճանաչում եք եւ մեծ ուրախությամբ կդիտեք այն հաղորդաշարը, որի ընթացքում կբացահայտենք մի քանի բան, օրինակ թե ինչպես նա մասնակցություն որոշեց ցուցաբերել կանալիք մի միջոցառմանը։ Դե ինչ, շտապեմ նրան ներկայացնել Կրկին անգամ ասեմ, շատ սիրված, շատ ճանաչված եւ համոզված եմ մեծ ոգևորություն պարգևող, հա, հեռուստադիտողին ու հանդիսատեսին, դերասանուհի Արմինե Պողոսյան։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Նախ ուրախ ենք ողջունել Horizon հեռուստաընկերությունում եւ առաջին անգամ ենք ձեզ այստեղ ողջունում, եթե չեմ սխալվում։ Այո, շատ ուրախ եմ ձեզ հյուրընկալել, ոդկս խերով լինի ձեր տաղավար։ Շնորհակալություն, ես համոզված եմ, որ այն խերով կլինի եւ ոչ միայն Horizon հեռուստաընկերությունը, այլ նաեւ բոլոր այն ծրագրերը, այն ներկայացումները, միջոցառումները, որոնց դուք դեր ներկայացումը կցուցաբերեք, կպատմեք ձեր ներկայությամբ։ Եվ ուրախ եմ նաեւ, որ հենց այդպիսի ծրագրերից մեկի մասին մենք այսօր զրուցելու ենք, որովհետեւ համոզված եմ, քաջ եղեք են մեր հեռուստադիտողները, որ մայիսի 3-ին կայանալու է մի շատ հետաքրքիր ներկայացում տեղի կունենա Ալեքս թատրոնում եւ այդ ներկայացման մեջ նաեւ դուք եք զբաղված, հա, մասնակցում։ Մի հետաքրքիր կերպարով դրա մասներ կզրուցենք։ Ուզում եմ դուք մի քիչ պատմեք, թե ինչպես ստացվեց առաջարկը եւ ինչու ենք առաջին անգամ առհասարակ ձեզ Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեսնելու բեմի վրա։ Ուրեմն շատ ուրախ եմ գտնվելու ձեր տաղավարում, շատ ուրախ եմ խոսելու իմ հանդիսատեսի հետ, բարև իմ հանդիսատես։ Ուրեմն առաջարկ ստացել եմ Արման Նշանյանից, պատահաբար, չգիտեմ, հեռախոսս զանգ տվեց եւ դու էիր Լիլի ջան, ասեցի, որ Արման Նշանյանը քեզ դեր ունի առաջարկելու, խաղալու, ես առանց վարարելու ասացի, այո, թող զանգ տա։ Բայց զանգությունը ինչքան մեծ էր ձեր համաձայնությունը լսելուց հետո։ Շատ ուրախ եմ, որովհետև արդեն 2 տարի է ես չեմ խաղում որևէ տեղ, որովհետև շատ հարգալից պատճառով ամուսնությունից հետո, ճիշտ է, ամուսինս ոչ մի արկելք չի հանդիսանում, բայց այնպես ստացվեց, որ մենք մեկ այստեղ ենք, մեկ Հայաստան, դրա համար չի ստացվում որևէ մի միջոցառման կամ մի ներկայացման մեջ խաղալու, որովհետև անընդհատ գնալ գալու մեջ ենք մենք, դե դրա համար ստիպված ենք Միացյալ Նահանգներում ընդամենը սովորական քաղաքացի որպես ապրել, ուրիշ կերպ չէր լինի, որտեվ չենք կարող ոչ մի միջոցառումների մասնակցել։ Այնպես որ շատ ուրախացա Արմանը, երբ որ զանգեց, շատ ուրախ էի, առանց վարանելու ընդունեցի առաջարկը, մանավանդ երբ որ կարդացի Նիլ Սայմոնի ուրեմն պիեսը, ինչ շատ դուր եկավ, շատ այսօրվա է, շատ արդիական էր մեր օրերին, մանավանդ ովքեր որ Հայաստանում լինում են հյուսային պողոտայում, շատ լավ կհասկանան, թե ներկայացումը ինչի մասին է։ Ամենա, այսպես ասած, մոդայի հատվածն է։ Այո, ամենամոդայիկ եւ ամենալավ, ես շատ եմ սիրում մեր հյուսային պողոտան։ Բուն թեման այդ տարածքի մասին է։ Ճիշտ է, պիեսը ես կարդացի արդեն հայկական տարբերակով, բայց ես գիտեմ, որ Նիլ Սայմոնի այդ երկրորդ պողոտայի բանտարկյալը, այո, 50-ականներին է գրված, ինչ որտեղի է ունեցել 50-ական թվականներին, այսօր կատարվում է, ոչինչ չի փոխվել, կատարվում է մեզ մոտ Հայաստանում։ Շատ գրողների ֆենոմենը հենց դա է, որ նրանք ժամանակին ինչ որ բան կարողացել են, հա, սևով սպիտակի վրա անմահացնել եւ այսօր կարդում ես, կեսցում ես, թե այդ ամենը 3 է գրվել։ Այո, ինձ թվում է հենց դա է գրողի մեծությունը, որ կարողանում են անժամանակավրեպ պատմություններ ստեղծել։ Այո, հետաքրքիր է, որ կարդում ես պիեսը ու կարդալու ընթացքում հասկանում ես, որ Աստված իմ, ինչքան են նման մեր այսօրվա իրականությանը, մեր այսօրվա այս կին տղամարդ փոխհարաբերությանը, չգիտեմ, ինչ շատ-շատ հետաքրքրեց եւ կերպարը, որը որ
խաղում եմ ես, ճիշտն ասած Կարինեի կերպարն է, քույրերից մեկի կերպարը, մեծ քույրերից մեկի կերպարն է, շատ հետաքրքիր, գիտեք ինչ, ինքը շատ գիրտ զայրացկո բան, զայրացկո չասեմ ճիշտն ասած, ասեմ որ շատ ինտելիգենտ, ինչքան զայրուտ կա ինքը պահում ա ներսը չի կարողանում արտաբերել, բայց վերջապես տեղ կա որ արդեն Կարինեն հունից դուրս ա գալիս եւ մեկ դե եղբորը պիտի օգնեն այսպես թե այնպես բայց տեղեր կա հունից դուրս գալը այդ կերպար ինձ համար շատ հետաքրքիր էր եւ մոտեցումը Արմանի որ ինքը ասեց պետքա այդ տեսակ կնոջ կերպար խաղաս ու ինձ շատ դուր եկավ շատ ուրախ եմ հետաքրքիր էր ձեր կարծիքը կերպարի մասին անկախ հաղորդումա այո անընդհատ ես մտածում եմ ինչ կարծիքի է հետաքրքիր Արմինեն կերպարի մասին որովհետև ես կրկին չեմ վարանի ասելուց դուք այն ֆենոմենալ դերասանուհիներից եք որ ներկայացել է հեռուստադիտողին հանդիսատեսին ամենաբազմազան կերպարներով ամենահամարձակ կերպարներով ձեր ֆիլմերից հա դիտելով եւ անգամ էպիզոդիկ իսկապես շատ զանազան ու շատ տարբեր է եղել եւ ինչով պիտի այս կերպարը ձեզ զարմացներ եւ գրավեր ինձ դա էր շատ հետաքրքրում Գիտեք ինչ, տարբեր կերպարներ եմ խաղացել թատրոնում, շատ տարբեր։ Շատ, եւ TV-ում եւ թատրոնում, այսպես ասեմ, բազմաժանր։ Ուրեմն կանանց կերպարներ եմ խաղացել։ Երևի եթե համեմատենք, դուք ամենաբազմաժանր, հա, կերպարներ խաղացած դերասանուհին եք, եթե հաշվարկենք, եւ ոչ մեկ ինձ թվում է այդ հարցում ինչ հետ չի կարող մտնել, այսպես ասած, արգումենտի մեջ։ Իսկապես, միգուցե, ես չեմ կարող դա ասել, ուղղակի դա իմ սիրած գործն է, այսինքն դա իմ մասնագիտությունն է։ Ես դա կատարում եմ շատ սիրով եմ կատարում եւ աշխատել Արման Նշանյանի հետ դա ինձ համար շատ այսպես ասեմ երջանկություն ասեմ, հա, որովհետեւ երիտասարդ տաղանդավոր ռեժիսոր, որը որ շատ էկրաններին ես տեսել եմ, բայց անձամ չեմ էլ ճանաչել իրեն։ Եվ հիմա շփվելով իր հետ, իր ասենք մտահղացման հետ, ինքը ոնց է ուզում որ լինի, որպեսի կարողանա ներկայացումը, հա, որովհետև Երևանում մեկ ուրիշ դերասաններ են խաղում, մենք այստեղ պիտի խաղանք, որպեսի ներկայացումը չտուժի, որպեսի հանդիսատեսին ինչ որ պետք է հասկացվի եւ այդ ամենը մանրակրկիտ է անում եւ մենք շատ սիրով ենք աշխատում հետը։ Մենք դեռ Արման Նշանյանին կանդրադառնանք, որովհետեւ դա էլ շատ հետաքրքիր է, որ երիտասարդ ռեժիսոր, այո, դուք փորձառու, բավականին երկար ճանապարհ անցած եւ բնական է երիտասարդությունը ունի իր տեսանկյունը եւ հետաքրքիր է թե ինչպես է կարողանում նույն հայտարարի գալ։ Այս պահին ես ուզում եմ նորից հիշեցնել, որ ներկայացումը տեղի կունենա մայիսի 3-ին Ալեքս թատրոնում ժամը 7:30 եւ սերի համար կարող եք զանգահարել 818-265-0506 կամ 818-577-7707 կամ պարզապես այցելել ticketmiket.com ինտերնետային կայքը եւ այնտեղից օնլայն տարբերակով ձեռք բերել։ Այժմ ընդհատվենք գովազդով, կորադառնանք մի քանի րոպե անց։ Ուշադրություն, ուշադրություն։ Armenian Entertainment Production-ը ներկայացնում Հյուսիսային Պողոտայի բանտարկյալը։ Կատակերգություն՝ գլխավոր դերերում Մկրտիչ Արզումանյան եւ Սատենիկ Խախնազարյան։ Դերերում Լևոն Շարաֆյան, Արմինե Պողոսյան, Սուսաննա Նիդելյան։ Բեմադրիչ Արման Նշանյան։ Ներկայացումը տեղի կունենա մայիսի 3-ին Ալեքս թատրոնում։ Տոմսերի համար զանգահարել 818-265-0506 կամ այցելել Imperial Travel.
սիրելի հայրենակիցներ, մեր հանդիպմանը բան չմնաց։ Ասա։ Հյուսիսային Պողոտայի բանտարկյալը, սիրով սպասում ենք Ալեքս թատրոնում, մայիսի 3-ին։ Մենք ապրում ենք դրանով։ Բաց։ Դե ինչ, մենք նորից եթերում ենք և մեր հյուրն է, կրկին ներկայացնեմ նրան, շատ սիրված, շատ տաղանդավոր, շատ ճանաչված Արմինե Պողոսյանը։ Մենք խոսում ենք երիտասարդ ռեժիսորի մասին և ձեր նրա հետ համագործակցության մասին, խոսքը Արման Նշանյանի մասին է, ինչպես է ձեր փորձը և նրա նորովի մոտեցումը միասին ընդհանուր հայտարարի գալիս։ Ես ասեմ, ես այն դերասաններից եմ, որը, որ գիտեք ինչ, երբ որ ռեժիսորը խնդիր է տալիս դերասանին, երբ որ դու գտնում ես, որ ճիշտ է դա, իհարկե ռեժիսորը նաև ասում է, դու պետք է բերես ինչ-որ բաներ ըստ կերպարի, մտածեք, տանը տեսեք, փորձեք, որը որ ձեզ լավ կլինի, բայց հիմնականում, երբ որ ռեժիսորը դնում է մի տեսակի մեջ դերասանին, նաև բաց է թողնում, որ այդ տեսակի մեջ նաև դու բերես, շատ հետաքրքիր կերպարներ է ստացվում։ Նույնը Արմանն է, նույնը Արմանի հետ աշխատանքը, ինքը փորձում է այսպես և նաև ասում է, մտածեք տանը, փորձեք, ինչ կարող եք դուք ձեզ հետ բերել։ Ու դա ավելի շատ կերպարը զարգացվում է, կերպարը շատ հետաքրքիր է դառնում։ Դրա համար է ներկայացման այդ գաղտնիքը, որն է հաջողության, երբ որ կերպարները բոլորը իրար հետ դառնում են սենց մի ամբողջական, և հանդիսատեսը դրանից հաճույք է ստանում։ Դուք շատ հետաքրքիր բան ասացիք, ասացիք ռեժիսորն ասում է մտածեք, տանը փորձեք, մենք ցավոք ապրում ենք այն ժամանակաշրջանում այս պահին, որ հարգանք դերասանական վարպետության հանդեպ մի փոքր ծեղվել է, ինչ-որ տարօրինակ երևույթ է դարձել, մարդիկ գալիս են նկարահանման կամ ներկայացումներին առանց փորձելու, ամեն ինչ անում են էքսպրոմպտ, իմպրովիզ տարբերակով, ցավոք եմ իհարկե այդ ամեն ինչը նշում, բայց այո, նկարահանումների ժամանակ շատ էր, անգամ տեքստը չկարդացած են գալիս, ինչ եք կարծում, արդյոք այդ ամենը ինչի արդյունքն է առհասարակ դա, արդյոք դա պայմանավորված է նրանով, որ դերասանական վարպետությանը չեն տիրապետում և ուղղակի հա փողոցից շատ-շատերը դառնում են հեռուստաէկրանի աստղ և ինչպես կարելի է դա կանխել։ Գիտեք ինչ, կանխելը ես չգիտեմ ինչպես պետք է կանխել, որովհետև այսօր շատ-շատ են այդ տեսակի դերասաններ, չակերտավոր ասեմ, որովհետև ոչ մի պրոֆեսիոնալ դերասան իրեն թույլ չի տա առանց կարդալու և առանց կերպարը իմանալու մտնի թատրոն կամ ֆիլմ, հա, նկարահանման ստուդիա մտնել, ոչ ոք չի կարող, պետք է անպայման դու իմանաս ինչի մասին է կերպարը, դու չիմանաս ինչ ես խաղալու, ով ես դու լինելու, ով ես լինելու, իհարկե դա շատ մեծ պրոֆեսիոնալ դերասանը ինչի համար է սովորում 5 տարի, ինչի համար, այո, պարտադիր է սովորելը, դու տարեց տարի զարգանում ես, հասկանում ես, թե ինչ պետք է անես, տարբեր ռեժիսորների հետ ես աշխատում, ամեն ռեժիսոր ինքը իր ձեռագիրը ունի, ամեն ռեժիսորից սովորում ես դու, և այդ ամեն ինչը քաղելով հասնում ես մի էտապի, որը դու կարողանում ես ստեղծել քոնը արդեն, կարողանում ես որպես պրոֆեսիոնալ, որպես ասենք տաղանդավոր դերասան, արդեն դու ինքդ քեզանով ստեղծել։ Ցավոք սրտի, այսօր ես չգիտեմ, շատ վատ վիճակ է մեզ մոտ, որովհետև փողոցից եկող որևից է մեկը նկարվում, դառնում է աստղեր են դառնում, ու այդ աստղերին ավելի տեղ են տալիս, քան պրոֆեսիոնալ դերասաններին, շատ վատ է դա, ես բան չունեմ ասելու, միգուցե ամերիկյան ուրեմն հանճարեղ դերասաններից կան, որոնք որ եւ փողոցից են մեկ, բայց դրանք հատուկ կենտ ոչ թե ոչ, դու էժան աշխատող ես, արի նկարվիր, ոչինչ, պրոֆեսիոնալ դերասանը ինք իր գործնել ունի, չի կարել է այսպես, պետք է գնահատել ուղակի, մինչև մենք չգնահատենք մենք մեզ, մեր արվեստի գործիչներին և ընդհանրապես, մենք ինքներս մեզ չգնահատենք, մենք ոչ մի հետաքրքիր ոչինչ չենք ունենալու։
Դրա համար ամեն մարդ իսկապես պիտի իր գործնանի, զուր չէ, որ 5 տարի սովորում են, եւ բնականաբար այդ 5 տարին էլ այդ վաստակը, այդ անցած ճանապարհը հարգել է պետք անշուշտ։ Այ ձեզ հետ այդ բեմում, մայիսի 3-ին Ալեքսի բեմում լինելու են բոլորը, ի դեպ, հա, դերասանական կազմը, բոլորը արհեստավարժ են, բոլորը այդ ճանապարհն անցած են, բոլորի վաստակը շատ մեծ է մեր մշակույթի մեջ, ում հետ եք դուք աշխատել, մե բնականաբար բոլորս գիտենք, որ Մկրտիչ Արզումանյանի հետ դուք արդեն բազմից ես ելույթներ եք ունեցել եւ հեռուստաէկրաններից ձեզ քաչ ծանոթ են, հա, որպես խաղընկերներ, մնացած ում հետ եք առիթ ունեցել, հա, մյուս դերասաններից աշխատելու։ Ցավոք ոչ մեկի հետ առիթ չեմ ունեցել, բացի Մկոյից, Մկրտիչ Մանյանից 2003 թվականից ես Մկրտիչի հետ աշխատում եմ, աշխատել եմ մինչև կարծեմ 2010 թիվը, կարծեմ մինչև 10 թիվը, ցավոք սրտի դրանից հետո ընդմիջում եղավ, չենք հանդիպել, այս տարի ենք հանդիպելու իրար։ 2010 թվականից առ այսօր դուք ծրագրի վրա չեք աշխատել։ Իրար հետ մենք իրար հետ չենք աշխատել, ցավոք սրտի։ Ձեր դուետ համագործակցությունները ոչ առ այսօր այնքան ակտուալ են եւ այնքան դիտվող են, որ իմ մտքով անգամ չէր կարող անցնել, որ վերջին նկարահանումը հնարավոր է եղած լինի 9 տարի առաջ։ Այո, այո, շատ շատ վաղուց։ Ինչ ասել է անժամանակավրեպ գործ, պաստորեն։ Այո։ Ցավալի, ես շատ-շատ հաճույք եմ ունեցել իրենց հետ համագործակցելու եւ Հայկոյի եւ Մկոյի։ Այդ տարիներ ինձ համար շատ հրաշալի, շատ լավ տարիներ էր, որտեղ նրանց հետ աշխատելը հաճույք էր։ Եվ բնականաբար պարգևած պրոդուկտ է հեռուստադիտողին։ Ես ասեմ, ինչպես էր ընդհանրապես անեկդոտները ստեղծվում տեղում։ Տեղում էր ստեղծվում եւ հետաքրքիրը ո՞րն էր, որ ես թատրոնի դերասան միշտ թղթերով եմ եղել։ Միշտ թուղթը, իմ դերերը պետք է անպայման ձեռքս լինեն։ Ստանիսլավսկու դերվածքին համապատասխան։ Իսկ երբ որ գալիս էի հրապարակ նկարահանման, ինձ ասում էին, որ անեկդոտը էսպիսին է, էսպիսին, ասում էին, «Երեխեք, բա թուղթ չկա»։ Սենց էին անում։ Էլի ես դերասանը սկսեց, «Մի հատ թուղթ ու գրիչ վերցու գրի»։ Ես գրում էի, որը օրեր կար գրում էի, օրեր կար չէի գրում, իմպրովիզացիայով այդպես սկսում էինք իրար հետ աշխատել։ Կամաց կամաց արդեն ադապտացվել էինք ծրագրին։ Այո, իրար հետ սկսեցինք եւ չգիտեմ, շատ հաճելի էր, շատ հաճելի էր ու շատ ուրախ եմ, որ հիմա ինձ նորից բախտ վիճակվեց Մկրտիչ Արզումանյանի հետ նորից նույն բեմում լինել, այս անգամ եղբորս կերպարով։ Բոլոր կերպարներով հանդես եք եկել, քրոջ կերպարում հանդես եկել եք առ այսօր։ Պաստորեն, դա իր տեսակով պրեմիերա է, հա, առաջին անգամ Մկոյի քրոջ կերպարը։ Սաթիկի հետ չեմ խաղացել, ես չգիտեմ ինչու շատ սիրում եմ այդ դերասանուհին, հրաշալի տաղանդավոր դերասանուհի է։ Սաթիկի հետ էլ եմ առաջի անգամ բեմում լինելու, այնպես որ ինձ համար շատ հետաքրքիր ներկայացում է լինելու։ Մեզ բոլորիս համար շատ հետաքրքիր ներկայացում է սպասվում, իսկապես ոգևորությամբ ես համոզված եմ բոլորը, թե հեռուստադիտողները, թե ձեր երկրպագուները, թե մենք մեծ ոգևորությամբ սպասում ենք մայիսի 3-ին Ալեքս թատրոնում տեղի ունենալիք Հյուսիսային Պողոտայի բանտարկյալը ներկայացմանը։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ տոմսերի համար կարող եք զանգահարել 818-265-06 կամ 818-577-7707 հեռախոսահամարներով կամ այցելեք ticketmiket.com ինտերնետային կայքը եւ օնլայն տարբերակով ձեռք բերեք։ Դե ինչ, այս պահին այսքանը, ես ստիպված եմ իհարկե չուզելով հրաժեշտ տալ ձեզ, որովհետեւ համոզված եմ, եթե խոսեինք անհամար եւ անթիվ կլինեին թեմաները։ Շնորհակալություն հաճելի զրույցի համար եւ ձեզ կտեսնենք արդեն մայիսի 3-ին Ալեքս թատրոնի բեմում։ Շնորհակալություն ձեզ հրավիրելու ինձ այստեղ։ Ես մի բան եմ ուզում իմ հանդիսատեսին կոչ եմ ուզում անել, ուզում եմ ասել, որ Հայաստանում շատ մեծ աղմուկ հանած ներկայացում է, դա շատ հանդիսատես շատ հանդիսատեսի կողմից սիրված։ Ես հուսով եմ, որ այստեղ մեր ամերիկահայ բնակիչները, այսպես ասած, մեր, ինչպես կարող եմ ասել, հեռուստադիտողը, հանդիսատեսը մեծ հաճույք կստանա, մեծ բավականություն կստանա, այնպես որ բոլորիդ
հրավիրում եմ բոլորիս հետ, մենք միասին բոլորս հաճույք կստանանք մեր արած գործից, իսկ դուք դիտելուց։ Դե ինչ, շնորհակալություն, իսկ մենք ասում ենք տեսություն մայիսի 3-ին հանդիպելու ակնկալիքով։ Սիրելի հայրենակիցներ, մեր հանդիպմանը բան չմնաց։ Ասա։ Հյուսիսային պողոտայի բանտարկյալը, սիրով սպասում ենք Ալեքս թատրոնում մայիսի 3-ին։ Մենք ապրում ենք դրանով։ Գած։ Thank you.